Շնորհակալություն, հարգելի պարոն նախագահ, հարգելի գործընկերներ, այս հարցը իրոք շատ ծավալուն է ու մեզ իրոք շատ ավելի մեծ ժամանակ էր պետք այն քննարկելու համար։ Ես որ մի քիչ առաջ պարոն Խաչատրյանին հարցնում էի, մանրամասն քննարկեցինք, իմ կարծիքով ոչ, մենք մանրամասն այս հարցը չենք քննարկել, մենք անբավարար չափով ենք այս հարցը քննարկել։ Նախագիծ եկել է հունիսի 19-ին, մենք եղել ենք լիագումար նիստերում, որոնք տևել են մինչև ամսի 25-ը, ունեցել ենք 2 օր, ստիպված այդ օրերից մեկը աշխատանքային օրվա վերջին հասցրել ենք մեր խմբակցության անդամներով հանդիպում կազմակերպել ոլորտի ներկայացուցիչների հետ, գոնե արագ ռեժիմով այդ մտահոգությունները լսել։ Հանձնաժողովի նիստն էլ տեղել է շատ կարճ, որովհետև այդ նույն օրը կառավարության նիստ էր, և մենք նախնական պայմանավորվածություն ենք ձեռք բերել, որ առաջին ընթերցմամբ հաշվի առնելով խնդիրը, որը պարոն Խաչատրյան ներկայացրեց, քվեարկում ենք կողմ, բայց մինչև երկրորդ ընթերցում պետք է առաջարկվի լուծում, որտեղ մենք կլուծենք նաև այդ փոքր տնտեսվարողների հարցը։ Նկատի ունեմ այդ մետաղական թեթև աղբը արտահանողների հարցը, աղբ ասելով այդ ջարդոնը նկատի ունեմ, հիմնականում մեքենայի թափքերը, արագ ավելացող թիթեղի այդ բանկաները եւ այլն։ Հիմա ինչ որ թյուրիմացություն տեղի ունեցավ, պարզվեց մենք այս օրենքի նախագիծը պետքա 24 ժամյա ռեժիմով քվեարկենք, այսինքն երկրորդ ընթերցումը լինելու է 2 շաբթի օրը, ու մինչև 2 շաբթի օրը մենք պետքա այդ լուծումը գտնենք։ Հիմա ի՞նչն է խնդիրը հիմնական, ես ձեզ ասեմ, գլխավոր մտահոգությունը այն է, որ ես շատ անկեղծ ու բաց եմ խոսելու, գլխավոր մտահոգությունը այն է, որ այդ փոքր արտահանողները խաբում են ուղղակի պետությանը, այսինքն իրենք այդ թեթև մետաղի անվան տակ արտահանում են ծանր մետաղներ, սև մետաղի ջարդոն, որը կարող են նաև տեղական ընկերությունները օգտագործել, ու այս նախաձեռնությամբ, քանի որ օրենքով հնարավորություն ունեն, գնում էին այդ բրիկետների համար Հայաստանի ծագման սերտիֆիկատ են վերցնում, որ դա հայկական ծագման արտադրանք է, ու օրենքին են չի արգելում դա առանց պետական տուրքի արտահանել։ Հիմա խնդիրը հետևյալն է, ՊԿ-ը ասում է, մենք դժվարություն ունենք դա վերահսկելու, արդյոք դրա մեջ ուրիշ բան է, թե ոչ։ Հիմա մենք ասում ենք, բերեք առանձնացնենք, սա թույլ տանք, նա թույլ չտանք, որովհետև, օրինակ իմ ձեռքի տակ է ՏՄՊՊ-ի կողմից կատարված մի վերլուծություն 2018 թվականի դեկտեմբերի վերջին, որտեղ նշվում է, որ սև մետաղի ջարդոն ձեռք բերող ընկերությունները հայտնել են, խոսքես մեծերի մասին է, հայտնել են, որ Հայաստանում կա որոշ տեսակի մետաղի ջարդոն, ինչպես օրինակ ցինկապատ մետաղի թիթեղների մնացորդները կամ ավտոմեքենաների կմախտները, որոնց վերամշակումը թանկ է, ուստի նույնիսկ էժան գնով ձեռբերումը նպատակահարմար չէ, այսինքն այս խոշոր ընկերությունները այդ մետաղի ջարդոնը եթե հավաքելու լինեին, արդեն հավաքած կլինեին։ Հիմա մենք ասում ենք, բերեք ձևակերպում տանք, որ այս մարդիկ դա կարողանան արտահանել։ Խնդիրը հետևյալն է, ՊԿ-ը նման գործիքակազմ ունի դա վերահսկելու, թե չէ։ Այդ առաջարկը ձևակերպումներով հստակ տարանջատվելով մենք ներկայացրել ենք Էկոնոմիկայի նախարարությանը և հիմա սպասում ենք ՊԿ-ի պատասխանին։ Բայց ուզում եմ ասել, որ մենք հիմա առաջին ընթերցմամբ կողմ քվեարկելով մենք այս օրենքը չենք ընդունում ու սպասելու ենք, տեսնենք ինչ են ասում։ Եթե ՊԿ-ը չի կարողանում վերահսկի, թե մարդը թեթևի տակ ծանր մետաղ տանում, ուրեմն խնդիրը ինձ թվում ՊԿ-ի մեջ է, Մաքսայինի մեջ է։ Եթե Մաքսային մարդը չեն կարողանում հասկանալ, թե թեթև մետաղի ջարդոնի տակ ինչ կա, այդ նշանակում այդ Մաքսային կառույցը կարելի է լուծ արել, տեղը դնել մի հատ տերմինալ, մարդիկ գնան ինքնուրույն գրանցվեն, ասեն ինչ են գնում, որովհետև այդտեղ ինչ ասես կարելի է ներկրել կամ արտահանել։ Դրա համար մինչև 2 շաբթի օրը ժամանակը կարճ է, ես իմ կողմից համապատասխան օրենքի նախաձեռնություն, փոփոխություն կպատրաստեմ ձեռքի տակ պահեմ ամեն դեպքում, եթե ավելի հարմար լուծման տարբերակ կլինի, այդ հարմար լուծման տարբերակն է կքննարկենք, որովհետև մենք հայտարարել ենք ներառական տնտեսական աճի մասին, մենք հայտարարել ենք, որ մեծերից բացի նաև փոքրերը պիտի հնարավորություն ունենան, եթե փոքրերը այսօր մենակ, իրանք ասում են, այսին խոշորը պետք չի, այն ծանր մետաղները պետք չեն, մենք արտահանում ենք մենակ այս մետաղական աղբը, եթե իրանք այդ հնարավորությունը ձգտում ենք, մենք ուրեմն ինչ-որ մի բան սխալ ենք անում, իսկ այդ ծանրի մասով մի հատ էլ այդտեղ պետք է երկար ժամանակ քննարկենք, թե ինչու է, որ նոր որ հարցը հնչեցնում է, որ դրսի արտադրանքը ավելի մրցունակ է, քան ներսի,
Այդ տենց միանշանակ կարճ պատասխանելով չի, մեզ դրա համար ժամանակապետ, ռեսուրսապետ, որ մենք հասկանանք այս տարիների ընթացքում ինչ է կատարվել ու արհեստական օրենք շուկան փակելով կամ բացելով մենք ոչ միտեղ չենք շարժվել։ Այնպես որ եզրափակիչ ելույթում էլ կասեմ, կախված ելույթներից, առաջարկեմ հիմա կոմքը վերկել, պայմանը, որ մենք պիտի հարցին լուծում տանք, եթե չտվեցինք, հետո արդեն Երևանի չենք անում, շնորհակալություն։